Շագանակագույն զգեստ սպիտակ կամ սև գոգնոցով։ Խորթային տարիներին դժվար էր դպրոցականին պատկերացնել առանց այս համազգեստի։ Սոցիալական հավասարություն պահանջող հասարակարգում դպրոցական կանոններից աննշան շեղումներն անգամ թույլատրելի չէին։ Միության տարբեր ծայրերում սովորող երեխաները ոչնչով չպետք է տարբերվեին իրարից։ Խորթային երկրի փլուզումից հետո պատկերը կտրուկ փոխվեց։ Կարմիր վսկապներին հրաժեշտ տված աշակերտները չհապաղեցին հրաժարվել նաև դպրոցական համազգեստից։ Շագանակագույնին ու սևին փոխարինեցին ավելի վառ գույները։ Կաշկանդում է բոլոր դեպքերում երեխայի ազատությունը, որովհետև մեզ ոչ մեկից չի դուրս գալիս այդ համազգեստ ասվածը, ճամբազի տպավորությունը թողնում, ռազմա ճամբազի։ Հոգեբանն ընդգծում է համազգեստը հնարավորություն կտա վերացնել տարբեր խավերի անհավասարությունը, չունե որ երեխաներին զերծ պահելով հոգեբանական մի շարք խնդիրներից, սակայն մյուս կողմից յուրաքանչյուր աշակերտ անհատականություն է և իրավունք ունի ինքնարտահայտվելու նաև հագուստի միջոցով։ Այս դեպքում ըստ նրա կարևոր է պահել ներքին սահմանը, երեխային չպարտադրել որևէ հագուստ, սակայն բացառել նաև տոնական հագուստով ու զարդերով դպրոց հաճախելը։ Եթե համազգեստ չի, աշակերտին վայել, տարիքին վայել զգեստնես։ Եվ ոչ թե այնպիսին, որ 13 տարեկան աղջնակը արդեն իզեն միանգամայն ոչ միայն օզյորտը զգա, այլ շատ ավելի մեծ, որը տանում է դեպի այլ հետաքրքրություններ։ Նման խնդիրներից խուսափելու համար մայրաքաղաքի որոշ դպրոցներում մանկավարժներն ու ծնողները ընդհանուր հայտարարի են եկել ու համազգեստի անցնելու որոշում ընդունել։ Քաղաքապետարանում ընդգծում են պարտադրանք չկա, երեխաները պետք է դպրոց հաճախեն աշակերտին վայել տեսքով, սակայն յուրաքանչյուր ծնող իրավունք ունի ընտրելու իր գրպանին համապատասխան հանդերձանք։ Ազատ թող լինեն ծնողները, թող իրենք որոշեն, երեխան թող ունենա դպրոցականին վայել համազգեստ, աշակերտին վայել համազգեստով գա դպրոց, բոլորովին պարտադիր չէ, որ դա համարվի հատուկ դպրոցական համազգեստ տարբեր արժեքների։ Հատուկ համազգեստով կամ ավանդական սև սպիտակով, ժապավենով կամ առանց դրա, սեպտեմբերի 2-ին աշակերտները դպրոց կշտապեն։ Նրանց բոլորի համար դպրոցական զանգը նույն կերպ կհնչի։ Սուզան Չիչակյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։